Մարտական հնագետում 3 զինցարայողներից յերը հայտնաբերվել են 기շերը ժամը 2-ից 15-ի սահմաններում։ 3 ներջամկետայիններ էին 19 տարեկան՝ Մուրադ Մուրադյան, Լևոն Հարությունյան, Գոր Սահակյան։ Մուրադ Մուրադյանը Կոտայքի մարզի Բուժական համալսից էր մասնակցել Արցախում պատերազմին։ Գոր Սահակյանը Դիլիջանի ց էր սովորում էր ԵՊՀ-ի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, բանակեր զորակոչվել Ձմրանը։ Դեպքքը տեղի է ունեցել Սյունիքում, Պաշտանությունական ախարարությունը կատարվածի մասին հայտարարության տեքստում հայտնում է, որ զինտարայողներին գտել են հրազենային վիրավորումներով։ Մյուս հանգամանքները պարզվում են։ Այս հայտարարուց հետո սոցցանցերում եւ մեդիայում սկսեց տարածվել տեղեկություն, որ Թշնամին իրականացրել է դիվերսիոն գործողություն եւ մեր երեք զինվորներին սփանել են դիվերսանտները։ Պաշտանությունական ախարարությունը հերքեց դիվերսիայի վարկածը։ Գոնե այս պահին եղած նախնական տեղեկություններով տեղի ունեցածը կապ չունի հակառակորդի հետ Երկրորդ հայտարարությունը դիվերսիայի եւ դեպքի մասին սոցցանցերում եւ մեդիայում տարածվող այլ տեղեկությունների մասին։ Համոզիչ կերպով խնդրում ենք հետևել բացառապես ճշտոնական տեղեկատվությանը եւ չտարածել կեղծ տեղեկություններ դեպքի պատճառների, ավելևեւ զողված զինծառայողների ստացած վնասվածքների վերաբերյալ։ Նման տեղեկությունների տարածումը ձեռնդու է բացառապես հակառակորդին։ Մարդու իրավունքների պաշտպանը դեպքի մասին խոսել է պաշտոնական նախարարի հետ եւ Արման Թաթոյանին եւս Սարշակ Ղարաբեդյանն ասել է, որ դիվերսիայի մաս զակ կեղծեն։ Հաշվի առնելով, որ խոսքը վերաբերում է մահացած ինձ ցարայողների կյանքի իրավունքի պաշտպանությանը, Արման Թաթոյանի որոշմամբ սեփական նախաձեռնությամբ սկսվել է վարույթ։ Անի Ավետյան, ժամ լրատվական։